աշխարհի 35 երկրից ներկայացված մոտ 100 կազմակերպությունների ներկայացուցիչներ Երևանի քաղաքապետարանի ճամասրահում են հավաքվել։ Առիթն ավելի քան կարևոր է, համաշխարհային ճանաչում ունեցող Top 10 Award միջազգային հերթական մրցանակաբաշխությունն է։ Անցկացվում է Երևանում ու բազմաթիվ կազմակերպություններից հայկական միայն 4 կազմակերպություն է արժանացել մրցանակի, 4-ից մեկն էլ Bari Samaratsi ընկերությունն է։ Երկարամյա փորձ ու սպառողներին գոհացնելու հմտություն ունեցող Bari Samaratsi ընկերության մրցանակների հաշիվն անգամ իրենք են կորցրել։ Փոխարեն այս ընկերությունը տարեցտարի մրցանակների տեսքով ստացած իր գնահատականները կարողանում է հաջողությամբ փոխակերպել որակի։ Մինչև օրը ստացած բոլոր մրցանակները կազմակերպության պատահական չեն, դա մինչև օրը ընկերության կողմից ամենամեծ ձեռքբերումն է մեր սպառողների եւ տարբեր գերատեսչությունների կողմից գնահատականը, որի համար եւս մեկ անգամ շնորհակալ ենք։ Կանադայում հիմնադրված Top 10 Award միջազգային մրցանակաբաշխության նպատակը հստակ է՝ բացահայտել շուկայում գերակայող որակի վերահսկման ճշգրիտ մեխանիզմներ ունեցող լավագույն բիզնես ոլորտները, միևնույն ժամանակ խթանել աշխարհում մեծ տարածում ունեցող կառավարման համակարգի ստանդարտների կիրառումը կազմակերպություններում։ Top 10 Award-ը 4 մրցանակ է սահմանում՝ ոսկե, արծաթե, բրոնզե և արժևորման նամակ։ Bari Samaratsi ընկերությունն արժանացավ ոսկե մրցանակի։ Bari Samaratsi-ն արժանացել է այս մրցանակին սպառողների հետ իրենց աշխատանքի կազմակերպման համար բազմաթիվ միջազգային ստանդարտների աշխատելու, ինչպես նաև առաջավոր մեթոդների ներդրման համար։ Մրցանակաբաշխության համար որպես որակավորման պահանջեր են տրված մասնակից կազմակերպությունների գործունեության համապատասխանությունը ISO 9001 ստանդարտների պահանջներին։ ISO 9001-ը միջազգային ստանդարտ է, որն աշխարհում սպառողների բավարարվածության ապահովման ու կանոնակարգման պահանջների համապատասխանության մեխանիզմների վրա է հիմնված։ Top 10 Award մրցանակաբաշխության փորձագետների կողմից իրականացված աուդիտի արդյունքներով էլ Bari Samaratsi ընկերությունն արժանացավ ոսկե գնահատականի։ Սաթնիկ Հայրապետյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոնտ։